Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սրվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի նիստը, Բաքուն ցեղասպան երկիրը, Լեմկինա ինստիտուտին կոչում ՄԱԿ-ին, Թուրքիան ազատազրկման ամենապեծյուր մակարդակը ՕՆ է, Հարավային Կովկաս Արևելյան Հայաստանը ցուցանիշը ամենաքաշն է, ԵԽ զեկույցը, Բաքուն շարունակում է կեղծելը, Թալին լեգենդար Մկրտիչ Հարությունյանին հիշատակը հավերժացնող հուշարձան կոթողում վննարան, Արամ Խաչատրյանի անվան 23-րդ միջազգային մրցույթն է սկսում։ 15 տարի հետո Արևելյան Հայաստանը հոկեյի հավաքականը աշխարհի առաջնությունն է մասնակցելու։ Հունիսի 5-ին առցանց հարթակում կայացավ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին հերթական նիստը, բացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Արմենակ Աբրահամյանը ներկայացրել է ՄԱԿ-ում մտավոր սեփականության գենետիկ ռեսուրսների ու անվանդակագիտելիքների հարցերի ներկայացված քննարկման արդյունքում ընդունված պայմանագիրը վերը հիմնված է պետականության ու բնիկության սկզբունքներին երան։ Քննարկմանը ներկային էլ այլ Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիգին Լիդիա Մարկոսյանը, ինքն էլ նույն պայմանագրի մասին խոսալով ողջունալ ներկաներին այդ կարևորագույն փաստաթուղթը ազգային ժողովի ընդհանուր նիստին քննարկման դինելի հետի, նիստին քննարկվան նաև մի շարք այլ ընթացիկ օրակարգային հարցեր։ Ցեղասպանությունների կանխարգելման Լեմկինի անվան ինստիտուտը կոչ է անում դադարեցնել Բաքվին աջակցությունը ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության 29-րդ համաժողովի անցկացման հարցում։ Բաքուն ցեղասպան պետությունը նշում է հաղորդագրության մեջին։ Ներկայում անօրինական կերպ է պահում համարյա 300 հայ ու հրաժարվում է ազատ արձակ է իրենց այդ թվում Արցախը ընտրված իշխանության 8 անդամներին։ Նաև ասում է, որոշ ձերբակալված են ենթարկվան խոշտանգումները ու միջազգային հանրությունը պիտի մերժի ցեղասպանությունը ու տրա գաղափարախոսությունը ու դադարեցնի աջակցությունը։ Հիշեցնեմ, այս տարվա նոյեմբերին Բաքու նախատեսված է անցկացնել ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության 29-րդ համաժողովը։ Նախնական պայմանավորվածության համաձայն այն պետք է հյուրընկալեր Արևելյան Հայաստանը, բայց 2023 թվականի տարեվերջին Արևելյան Հայաստանը ՄԱԿ-ի ղեկավարների աշխատակազմերը հայտարարան վեր համաժողովը անցկացնելի հայտը Երևանը զիջում է Բաքվին։ Նույն պայմանավորվածության համաձայն Արևելյան Հայաստանին վերադարձվել է 32 հայ ռազմագերիներ, իսկ Բաքվին ադրբեջանցի 2 սահմանախախտն է, որոնցից մինը մեղադրվել է Սալա Զանգեզուրի Պղնձամոլի Բդենային կոմբինատի պահակին սպանելի հետի։ Եվրոպայի խորհրդի զեկույցի համաձայն ազատազրկման ամենապեծյուր մակարդակ ունեցող երկրներն են Թուրքիան, Վրաստանը, Բաքու, Մոլդովան, Հունգարիան, Լեհաստանը, Սլովակիան, Ալբանիան, Չեխիան, Լիտվան ու Լատվիան։ Space հարցումները Եվրոպայի խորհրդին հետ անցկացվում են Լոզանի համալսարանի կողմից ամեն տարի։ Այն պարունակում է տեղեկատվություն Եվրոպայի խորհրդի անդամ երկրների բանդերի վարչակազմերի վերաբերյալ։ Իսկ զեկույցի ազատազրկման մակարդակը Արևելյան Հայաստանը ամենաքաշ մակարդակ ունի Հարավային Կովկաս, Վրաստանը ցուցանիշը ազատազրկվածների մակարդակը 256, Բաքվի 244, Արևելյան Հայաստանը 79-ը։ Զեկույցում մասնավորապես նշվում է, որ Եվրոպա բանդերի գերբնակեցումը շարունակում է լուրջ ու մշտական խնդիր մնալ։ Բաքվի ԱՍՏՎ-ի հեռուստաալիքով հերաձակված ռեպորտաժը նշումա, թե իբրև հայկական անգյունը Ավերալա Իվանյանում գտնվող դամբարանադաշտում մեծ վնասստներով դամբարաների հունագիտական նյութերին։ Տեսանյութում նաև ասում է, իբր հայրը վնասալ մահմեդական դամբարանը փոկելավ դրա երեսապատման քայրը։ Մոնումենտ Ոչ թիմը Բաքվին հիշեցնում է վեր խորթային տարիներին դամբարանադաշտին կողքին իլարա Բաքվի բնակավայր, որի բնակիչներն են տարածքում իրականացրան գյուղատնտեսական գործունեություն, իրենց տների շինարարության հետի այդ տարածքներից քայր են երկարել։ Ինչավ ուզգալի վնասներին հասցրալ դամբարանադաշտին։ Ընդդեղ սարքված аэроպորտն էլ ավնասը ցրալ վերը կառուցվել խորթային տարիներին հենց Բաքվի իշխանությունների կողմից։ Ինչը վերաբերում է իսլամական դամբարին, ապա վերջինս առանց երեսապատման քայլի շատ վաղուց։ Անկախության տարիներին այն ներառվածալալ Արցախի պատմամշակութային հուշարձանների ցանկում պահպանվել իսալար պետության կողմից մնացալ նույն մինչ պատերազմյան վիճակումը։ Թալինա Մկրտիչ Հարությունյանի անվան փողոցի կենտրոնական մասում տեղի է ունեցել նորագույն պատմության լավագույն հրամանատարների շարքում ամրագրված հետախույզ մարտական խաչ առաջին աստիճանի ու ռազմական հետախուզության պատվավոր ծառայողի շքանշանների հետ մահու ասպետ Մկրտիչ Հարությունյանի հուշարձան կոթողի պետման հանդիսավոր արարողությունը։ Պետման արարողակարգի պատիվը տրվել է Մկրտիչ Հարությունյանին հորը կնկանու դուստրերին, հոգևորականների կողմից կատարվել է հուշակոթողի օրհնության կարգը։ Համընդհանուր աղոթքա հնչեցվա Մկրտիչ Հարությունյանի ու մնացած նահատակներին հետ։ Մկրտիչը ես հողի ազգի ես լեր քարի պաշտպանաու տրանսման կանգնածա սաղ ոտնձգությունների արջև։ Նշալա ՀՀԶ-ու հատուկ նշանակության զորամասի հրամանատար գնդապետ Արգիշտի Վարդանյանը ներկայացրել հուշակոթողի նշանակությունը։ Մկրտիչ Հարությունյանը մասնակցել է քարոռիա պատերազմին, առաջին օրվանից ակտիվորի մասնակցել է 2020 թվականի 44-օրյա պատերազմին, առաջնագծում մարտնջելով ամենաթեժ գետերում։ 2022 թվականին Հարությունյանի գումարտակը մասնակցել է իշխանասարում տեղի ունեցած սեպտեմբերյան մարտերին հաջող իրականացնելով հատուկ առաջադրանքներ։ Զոհվել է 2023 թվականի ապրիլի 11-ին տեղ Շենին սահմանագծում հատուկ առաջադրանք կատարելի վախտը։
Արամ Խաչատրյանի ժառանգությունը անմահ է, այն միաբանում ամս, ինչը հատկապես կարևոր է այս դժվարին ու ոչ միանշանակ օրերին մեծ սաղիս հետի։ Կոմիտասի անվան պանթեոնում Արամ Խաչատրյանի հիշատակին հարգանքի տուր մատուցելուց առաջ ասել է Արամ Խաչատրյանի տուն թանգարանի տնօրեն Արմինե Գրիգորյանը։ Լրանում է Արամ Խաչատրյանի 121-ամյակը, ծննդյան օրը մեկնարկում է Խաչատրյանի անվան 20-րդ միջազգային մրցույթը։ Այս տարի մրցույթը անցկացվել է ջութակ մասնագիտական կարգում, մասնակցության իրավունքը ստացած 13 երկրների 20 ջութակահարն է։ Հունիսի 13-ին կայանալի գալա համերգի վախտը հայտնի ընտրնալ մրցույթի հաղթողներն ու տեղի է ունենալու պարգևատրման արողությունը։ Արևելյան Հայաստանը հակեին հավաքականում մասնակցելու 2025 թվականի աշխարհի առաջնությանը։ Տեղեկությունը հայտնում է Հայաստանի Հանրապետության Խաքեի Ֆեդերացիան։ Հավաքականի մասնակցությունը հաստատվել է Միջազգային Խաքեի Ֆեդերացիայի կոնգրեսում։ Նշենք, Արևելյան Հայաստանը հավաքականը վերջին դնում մասնակցել է անցկացված մրցաշարի Եվրո դիվիզիոնում 2010 թվականին։ Ուստի 15 տարի հետո սա պատմական իրադարձություն է մեր հավաքականին հետի։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ էսքան ենք նախատեսել, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։